Քաղաքապետի խորհրդական Մարգարյանին հսկողականություններ զեկուցել քաղաքապետարանի յուրաքանչյուր աշխատակցի պաշտոնին համապատասխան տեխնիկական անձնագիր մշակելու աշխատանքների մասին։ Այն փոփոխությունները, որ դուք մատնանշել եք, կատարել ենք եւս մեկ անգամ ուղարկել ենք ձեր հաստատմանը։ Շատ բարի, անցնենք առաջ։ Բնապահպանության վարչությանը կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ին հսկողական 43 զեկուցել Ծիծեռնակաբերդի բարձունքի 8.5 հեկտար տարածքում գարնանը ծառատուն կազմակերպելու ուղղությամբ իրականացվող աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթ եւս կարելի ասել 3-1 հեկտար տարածքում նախապատրաստական աշխատանքները մեծամասամբ ավարտված են, հոսորակները փորված են, ոռոգման ցանցի վրա են աշխատանքներ տարվել, երկու օր գործ չարվել, որտեղ եղանակային պայմանները լավ չեն, բայց հիմա խնդրադրված զուգահեռ աշխատանքներ ենք տանում հողի։ Պարոն Նազարյան, երբ կարանք հայտարենք, որտեղ ծառատունք ենք անում, էլ թե ինչ արեցինք, բերինք, դրինք, բարձրացրինք, չգիտեմ, փոսը փորինք, հա՞։ Ամենաուշը մեկ շաբաթվա ընթացքում սկսենք ծառատունքը։ Մեկ շաբաթ, հողի հարցը լուծեցիք։ Ընթացքի մեջ է, պարոն քաղաքապետ։ Հա։ Շաբաթ ավելի հստակ հողի մասով ձեզ կսկսեմ։ Մեծ ծառատունքը երբ է, որ ժամանակից, որ ժամանակնացա։ Ուսերի մատակարարման այդ որոշակի հարցեր կա հիմա։ Ինչ հարցեր կա։ Դե գնումները ինչ որ մասով կայացել են, ինչ որ բլոկ։ Երբ եք մրցույթ է դրել։ Կանաչապատում կարծում ավելի։ Պարոն Հակոբյան, ինչ խնդիր կա։ Պարոն քաղաքապետ, մրցույթները իրականացված է, հաղթողները կան, այնտեղ կան մեկ-մեկ, որ պայմաններին չի բավարարում, բայց մեր հիմնական խնդիրը դա չի, մեր հիմնական խնդիրը կայանում է միայն հողի հողի տեղը։ Հա, ինչ է կարը, հողը ինչ է կարը։ Հողի համար գնացել են ֆանտան, բերել են նմուշները, հիմա այդ ինստիտուտումը, որտեղ որ անցկացնում են փորձակնությունը, դա արդեն մեզանից կախված չի, էլի ասել են, որ այս շաբաթվա մեջ պետք է լինի, իրոք մեզանից ընդհանրապես կախված չի։ Չէ, ժողովուրդ ջան, ձեզանից այնքանով է կախված, որ այդ պրոցեսները հերթով եք իրականացնում, ու ես պարզապես մեր գործակարգարական հենց մեկի ժամանակ չասեի, որ ես այդ տեղեկանքը նայել եմ մինչև դեկտեմբեր ամիսնա տված, դուք նոր տեղեկանք չէիք ուղարկելու, հետո ուղարկել եք, հետո նոր դրանից հետո կարդացել եք կառավարության որոշումն ու բանը, դրա համար եք էլ հասել ենք ապրիլի 11-ը, էլի պարոն Նազարյան, ծառատունքը որ ամսի, որ ժամանակահատվածում են անում ընդհանրապես։ Մինչև մայիսի վերջ կարանք անում, կամ որ եղանակը թույլ է։ Դե որ եղանակը լինի, դե սա կտակ։ Այո, պարոն Հակոբյան։ Պարոն քաղաքապետ, ծառատունքը հիմա իրականացվում է, բայց մենք հաշվի առնել, չէ, ուզում եմ ասեմ, հենց հիմա ժամանակն է ծառատունք իրականացնելու, բայց մենք հաշվի առնելով այդ բոլոր խնդիրները, որ կարող է լինի հողի հետ կապված խնդիրներ, տեղափոխել, դեռ երևի կան խնդիրներ, որ հիմա հլը չենք, ոնց որ ասեմ, չգիտենք, մենք վերցրել ենք փակ արմատային սիստեմով բույսեր, որպեսզի կարողանանք կապ չունի, ուղղակի որ ժամանակը մեզ չխանգարի։ Փակ արմատային սիստեմովի դեպքում մենք կարանք ցանկացած ժամանակ ուղղակի տունկը իրականացնենք։ Իհարկե ձմեռը չէ, էլ։ Չէ, ինչ ձմեռ, պարոն Հակոբյան, այդ պետքա։ Ուզում եմ ասեմ, նույնիսկ եթե եղանակների փոփոխություն լինի եւ այլն, փակ արմատային սիստեմով ենք բույսերը մենք ուզել։ Լավ, պարոն Հակոբյան, չեմ ուզում մեծ դետալների մեջ մտնեմ դիսկուս։ Երբ կարանք հայտարենք, որ ծառատունք ենք անում, երբ կարանք հայտարենք դրա մասին։ Պարոն քաղաքապետ, հողը հենց տեղափոխվեց, ես կտեղափոխվի, պարոն Հակոբյան։ Ասում եմ, կախված է ինստիտուտը, երբ կտա մեստավյալները։ Լավ, պարզ է, պարոն Հակոբյան։ Մեզանից կախված չի, պարոն։ Չէ, մեզանից է կախված, ժողովուրդ ջան, մեզանից է կախված։ Մեզանից է կախված ու պրոբլեմը մեր մեջ է, վստահաբար ձեզ ասում եմ, որ այդ ծառատունք չարեցինք մենք։ Շնորհավորում եմ բոլորիս, անցնենք առաջ։ Բնապահպանության վարչությանը կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ին հսկողական 83 ներկայացնել տեղեկատվություն Սարյանի արձանի հարակի ծայգու տարածքում իրականացվող բարեկարգման կանաչապատման աշխատանքների մասին։ Սարյանի բուրակում եւս այդ բույսերի վերատնկումները իրականացվել, ձեզ անցած երկու շաբթի ներկայացրել ենք նախագիծը, պարոն քաղաքապետ, կանաչապատման այս շաբաթ կարծում բույսեր մատակարարները կատարվի, թփա տնկումներ կիրականացվի։